Միացյալ Նահանգների իմունոթերապևտիկ Innovia Pharmaceuticals ընկերությունը չորեքշաբթի մայիսի 20-ին հայտնել է, որ իր փորձնական պատվաստանյութը կորոնավիրուսային վարակի դեմ հանգեցրել է պաշտպանական հակամարմինների ստեղծմանը և իմունային համակարգի արձագանքին մկների և ծովախոզուկների մոտ, որոնց վրա իրականացվել են փորձերը։ Ընկերության բաժնի դոմսերը, որոնք այս տարի ավելի քան քառապատկվել են պատվաստանյութի ստեղծման սպասարկումից ելնելով, կրկին աճեցին 18%-ով, հասնելով ավելի քան $15. Ներկայումս COVID-19-ի համար դեռևս չկա հաստատված բուժում կամ պատվաստանյութ։ Այս ուղղությամբ աշխարհում գործում է շուրջ 100 ծրագիր։ Փորձագետները կանխատեսում են, որ անվտանգ և արդյունավետ պատվաստանյութը կարող է մշակվել 12-ից 18 ամսվա ընթացքում։ Innovion իր պատվաստանյութի փորձարկումները մարդկանց վրա սկսեց ապրիլին, շատ այլ ընկերություններ՝ ներառյալ Moderna, Pfizer, Johnson & Johnson, Sanofi, AstraZeneca, պատվաստանյութերի մշակման տարբեր փուլերում են։ Երկու շաբթի օրը Moderna-ն հայտարարեց, որ իր փորձնական COVID-19 պատվաստանյութը արտադրել է պաշտպանիչ հակամարմիններ վաղ փուլում, ընկերության այս հաջողությունը վերջինիս մղեց առաջին տեղ գլոբալ մրցավազքում։ Իր հերթին Innovion ասել է, որ մարդկանց վրա իրենց փորձերի նախնական արդյունքները սպասվում են հունիսին, առաջին փուլի 40 առողջ մասնակիցներին արվել է երկու ներերկում 4 շաբաթվա ընթացքում, որից հետո կատարվում են ուսումնասիրություններ ևս 2 շաբաթ։ Պատվաստանյութը կոչվում է Inno4800։ Թե Moderna-ն և թե Innovion օգտագործում են ավելի նոր տեխնոլոգիաներ։ Innovion պատվաստանյութը մշակել է DNT-ի բժշկական իր պլատֆորմի միջոցով, մինչդեռ Moderna-ի պատվաստանյութը օգտագործում է RNA տեխնոլոգիան։ Երկու ընկերություններն էլ դեռևս չունեն շուկայական հաստատված դեղամիջոցներ։ Նախնական տվյալներ ստանալուց հետո Innovion ակնկալում է դիմել ԱՄՆ-ի պարենի և դեղամիջոցների վարչություն երկրորդ փուլի թույլտվություն ստանալու համար, որը կարող է տեղի ունենալ հուլիսին կամ օգոստոսին։ Ընկերությունն ասել է, որ կենդանիների ուսումնասիրության վերջին արդյունքները, որոնք հրապարակվել են Nature Communications ամսագրում, հաստատում են իր պլատֆորմի արդյունավետությունը։ Բացի այդ, ընկերությունը տեղեկացրել է, որ նախատեսում է ստուգել պատվաստանյութը ավելի խոշոր կենդանիների վրա ներառյալ նապաստակների և կապիկների challenge ուսումնասիրության մեթոդով, ըստ որի կենդանուն միտումնավոր վարակելուց հետո կիրառվում է պատվաստանյութը վարակի զարգացումը կանխելու համար։ Innovia-ի պատվաստանյութի մշակումը ֆինանսավորվում է համաշխարհային կոալիցիայի կողմից և ընկերությունը հայտարարել է, որ միջև տարվերջ կարող է արտադրել 1 միլիոն չափաբաժին լրացուցիչ փորձարկումների և արտակարգ իրավիճակների համար։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։